արդյոք համաչափը համարում ոստիկանական ոստիկանների կողմից ուժի կիրառումը եւ արդյոք ո՞վ է այն գումարներից, որոնք ծախսվել են բազմաթիվ բարեփոխումների վրա Հայաստանի ներառյալ ոստիկանությունը։ Ինչ որ բան եք նախապատրաստվում փոխանցել կամ հանդիպում նախաձեռնել եք, նախատեսել եք։ Մենք այստեղ վերել ենք այն լուսանկարները, որոնք ցույց են տալիս այն ոստիկաններին, որոնք կիրառել են այդ ուժը, որոնք կործեցով ու ջարդով եւ կան համաչափ անբացատրելի ուժ են կիրառել խաղաղ ակցիա իրականացնող քաղաքացիների նկատմամբ։ Ես վստահ եմ, որ Տիկին Դեսպանը տեսել է այդ կադրերը, բայց մենք եւս մեկ անգամ վերել ենք այդ լուսանկարները, որպեսզի իրեն հիշեցնենք, թե ինչ է կատարվում այստեղ, եւ ուզում ենք ինքը կարծիքի ունենալ, որտեղ ինքը մշտապես ասում է, որ հետևում է իրավիճակին, եւ մենք ուզում ենք հասկանալ ինքը ասելիք ունի այս ամենի մասին։ Ինչ հանդիպում է պահանջելու, թե լուսանկարներն ուղղակի Դեսպանը կուզենա հանդիպել, մենք մեծ սիրով որովա հանդիպ չենք տեսնում, բայց կարծում եմ պատիրաստությունը եւ անունը Դեսպանը հետևում է լեզուին, ու մենք չենք հասկանում դրության պատճառը։ Մենք ուզենայինք որ լուսանկարները, որոնք վերել են, ընդհանրում են կոնկրետ օրինակներ, կարող ենք ծանոթանալ նշեք թե որտեղ են մասնակցել։ Ակցիայի մասին իրենց նախապես տեղեկ կատրել եք, այսինքն իրենք տեղյակ են, որ այստեղ ժամը 3-ին հավաքվելու եք։ Ակցիայի մասին նախապես զուշացվել է, բայց գիտեք, այստեղ հարցը այս ակցիան չի։ Քանի օր է Հայաստանում համաժողովրդական շարժում է տեղի ունենում, կարծում եմ Տիկին Դեսպանը արդեն տեղյակ է բոլոր գործողություններից։ Դեռ մեկ շաբաթ ավելի առաջ, ամսի 3-ին ինքը հայտարարել էր, որ ուշադրությամբ հետևում է եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ բարբերաբար կապի մեջ է, եւ այս օրերի ընթացքում որևէ արձագանք չենք ստացել իրենից։ Այն դեպքում, երբ ինքը չի խորշում, ամեն անգամ խոսում է այն բոլոր բարեփոխումների ընթացքից եւ շատ գոհունակություն է հայտնում այդ բարեփոխումների ընթացքից, եւ մենք եկել ենք հասկանալու, արդյոք ինքը գոհ են բարեփոխումներից, որոնք որ ֆինանսավորվել են եվրոպական միջոցով պատվիրած։ Ձեզ ինչով է պայմանավորված լրությունը։ Չեմ կարող ասել, որովհետեւ իրականում հայ ժողովրդի համար մտածող հայ ժողովրդի բարեկամները պետք է անհանգստացած լինեն այս ամենով, եւ այն կարծիքով, որ մշտապես խոսում է դեմոկրատական արժեքների մասին, ժողովրդավարության, մարդու իրավունքների մասին, մեզ համար շատ զարմանալի է, որ հենց այդ մարդու իրավունքները խախտվում են, ամեն օր խախտվում են, եւ կարծես թե դրանք անպատասխան են։ Հայ ժողովրդի մասին մտածողը չի կարող օգտագործել այս ամեն ինչը քաղաքական դիվիդենդների համար։ Հիմա պատերազմի ժամանակ ընդհանրապես լրացան մատնեցին ամեն ինչը։ Այսօր հույս ունեք, որ կարող են շուտ բան ազդիացնել։ Գիտեք, մենք մեր պայքարից չենք օգնում, այո, իրենք յուղ էին եւ միջազգային հանրությունը հասարակ լուղ էր, եւ մենք բազմաթիվ անգամ հայտնել ենք մեր դժգոհությունը այդ ամենի վերաբերյալ։ Մենք առաջին անգամ չի, որ այստեղ ենք, ԵՄ պատվիրակության դիմաց կանգնած ենք, եւ մենք չենք օգնել։ Մենք գալու ենք այնքան ժամանակ, մինչեւ իրենք խախտեն իրենց լրացուն, իրենք խոսեն, որովհետեւ հենց այդ արժեքներն են, որոնց մասին իրենք բարբերաբար ցնկահարում են տարբեր առիթներ օգտագործելով, եւ մենք ուզում ենք դրանց ցույց տալ, որ սա այն առիթն է, որ ամենաառաջնային պետք է իրենք արձակեն։ Հիմա փոխանցելու եք լուսանկարները, հա՞։ Ոչ, լուսանկարները չենք փոխանցել, ավելի ուշ կտեսնենք լուսանկարները։ Լավ, դուք ոստիկանության գործողությունները նշեցիք, ուժ կիրառում եւ այլն, եւ այլն, այդպիսի բնորոշումներ եք համաձայնվում, այսպես ասած, ոստիկաններից ոչ բոլորն են, որ օգտագործում են այդպիսի ուժեր, եւ ես ուզում եմ համազգային շարժման անդամներին շնորհակալություն հայտնել բոլոր ոստիկաններին, որոնք պատվո եւ արժանապատիվ կատարում են իրենց աշխատանքի հետ պարտականությունները, խոսքը բնավ նրանց մասին չէ, խոսքը այն ոստիկանների մասին է, որոնք ծեցում են, ջարդում են, նկարները կտեսնեք, վստահ եմ նաեւ կադրերն եք տեսել այսօրի ընթացքում, խոսքը հենց այդ ոստիկանների մասին է, ովքեր խաղաղ ակցիա իրականացնող անձանց երիտասարդների, մեծահասակների նկատմամբ յերթուժ են իրարում, անհամաչափ յերթուժ են իրարում։ Գրատարանիչների աշխատանքները ոչ դեռ հարցով այսօր խոսելու եք։ Լավ, շնորհակալ եմ։